մեկ, երբ որ մենք մասնակցում ենք այս ընտրություններին, բազմիցս կրկնել ենք, և հիմա նորից եմ ուզում դա կրկնել, որ դաշնակցության հետագա գործունեությունը բացարձակապես կապված չի լինելու ընտրությունների արդյունքների հետ։ Կլինի ազգային ժողովում դաշնակցությունը թե ոչ, մեր գործունեությունը շարունակվելու է, որտեղ մենք հայ իրականության մեջ իսկապես կայացած, եթե չասեմ միակ, երևի ամենակայացած կուսակցությունն ենք։ Եվ ոչ միայն կուսակցություն ենք իր ներկայությամբ Հայաստանում, այլ չկա մեկ այլ այդպիսի կուսակցություն, որ ներկայություն ունենա բոլոր այն տեղերում, որտեղ հայությունը իր ներկայությունը արձանագրել է. Արցախ առաջի հերթին, մնացած բոլոր Սփյուռքի մասերում, որտեղ որ դուք տեսնեք հայահոց գաղութներ, տեսնեք, որ այդտեղ դաշնակցությունը կա։ Եվ մեր գործիքակազմը մեր ծրագրից է բխում, մեր ուժի աղբյուրը մեր ժողովուրդն է, մեր ուժի աղբյուրը հայությունն է, համասփյուռ հայությունն է, և դրա վրա է կենտրոնացած մեր ընդհանրապես բոլոր ծրագրերն ու գաղափարները, դրանից է բխում նաև մեր ուժը։ Պես որ սա պայմանավորված չի մանդատ ունենալ կամ չունենալով, ազգային ժողովում լինելով կամ չլինելով, բազմիցս նաև նշել ենք, որ դաշնակցությունը եղել է ժամանակ, որ 70 տարի ընդհանրապես Հայաստանում է չեղել։ Վերընձյուղվել ենք 90-ականներին հայտարարելով մեր ներկայությունը Հայաստանում, և դաշնակցությունը չլինելով անգամ Հայաստանում շարունակել է իր գոյությունը։ Եղել է ժամանակ, երբ որ խորհրդարանը չի եղել, մասնարարպես 90-ականներին, երբ որ խորհրդարանը ձևավորվեց Գերագույն խորհուրդը, դաշնակցությունը տեղ չէր մասնակցում որպես մասնակից քաղաքական ուժերի հետ համապատասխան ընտրություններում, և մենք հետո ենք ունեցանք խումբ, գիտեք, երբ որ անհրաժեշտությունն առաջացավ և բոլորը տեսան, որ կա ֆորս մաժորային իրավիճակ, կա ազգային խնդիրների հետապնդման անհրաժեշտություն, հենց նույն խորհրդարանում ձևավորվեց բավականին մեծաքանակ պատգամավորական խումբ դաշնակցության։ Այնպես որ մենք այդ բոլոր էտապներն անցել ենք, և մենք վստահ ենք, եթե մեր գաղափարները կենսունակ են, մեր ասելիքը հստակ է և բխում է մեր ժողովրդի շահերից, դաշնակցությունը անելիք ունի և ուժի աղբյուր ունի։ Այո, ոնց համագործակցությունը, տեսեք, մենք ժամանակին հրապարակել էինք, հիշում եք, 7 կետերը մեր հայտնի, և ասել էինք, որ դաշնակցությունը համագործակցելու է բոլոր նրանց հետ, ովքեր կընդունեն մեր 7 կետերը։ Հիմա այս փուլում մենք շատ հստակ արձանագրել ենք, որ Հայաստանը կանգնած է շատ կարևոր մի ջրբաժանի առաջ, մենք պետք է համախմբենք մեր ուժերը, և գիտենք, որ մենք ունենք երկու առնվազն պետություն, որ թշնամական վերաբերմունք և դիրքորոշում ունի Հայաստանի նկատմամբ, դա թուրք-ադրբեջանական տանդեմն է, և մեր կարծիքով Հայաստանը ինչպիսի իշխանություն էլ ունենա, այդ օբյեկտիվ պայմաններում պետք է գործի, կա պատերազմական վիճակ և կա շրջափակման վիճակ, և Հայաստանը պետք է զարգանա չզիջելով, այսինքն մենք պետք է հստակ իմանանք, որ Հայաստանի զարգացումը պետք է ապահովի այն, որ մենք չզիջենք մեր ազգային նպատակները, մեր սերունդների շահերը Արցախում և հայ-թուրքական հարաբերություններում, և ով որ կընդունի այս մոտեցումը, հայեցակարգային այս սկզբունքը, զարգանա երկիրը չզիջելով, մենք պատրաստ ենք ամենասերտ համագործակցությանը, ով որ դա չի ընդունի, մենք կլինենք ամենաարճակատվող ընդդիմությունը այդ քաղաքական ուժի, որ Հայաստանը ունեցել է այդպիսի վիճակ, մենք գիտենք, 90-ական թվականներին որոշում կայացվեց, որ Հայաստանը, եթե ուզում է զարգանալ, պետք է զիջի, հայտնի խոսքը հիշում եք Լևոն Տեր-Պետրոսյանի, Սերգո ջան, լավ չես ապրի, քանի Ղարաբաղի խնդիրը չի լուծվել, մենք էլ ասում ենք, որ Ղարաբաղի խնդիրը լուծելը մեր ազգային արժանապատվության հարցն է, մեր ձեռք բերած նվաճումը Արցախի ազատագրված տարածքները և հաղթանակը մեր գլխավոր նվաճումն է, և սրանից զիջում չի կարելի թույլ տալ։ Սա նշանակում է համապատասխան ներքին և արտաքին քաղաքականություն իրականացնել, արտաքին քաղաքականության մեջ պաշտպանել Արցախի ինքնորոշման իրավունքը, գնալ Արցախի հարցի լուծման այն ճանապարհով, որը Արցախի ժողովուրդը իր հանրաքվեյով և սահմանադրությամբ հռչակել է 175 հայտնի հոդվածով։ Ներքին տրամաբանության մեջ սա ուղիղ ենթադրում է, որ մենք պետք է ունենանք այնպիսի մոտեցում, որ այդ 42,000 քառակուսի կիլոմետրը Հայաստան և ազատագրված Արցախ ոչ թե բեռ է, որից պետք է ազատվել, այլ ռեսուրս է զարգացման,
Եվ իսկապես դա ռեսուրս է, եւ այդ ռեսուրսը մեզ բավարար է, որպեսզի մենք ինքնուրույն, անկախ դրանից, որ շրջափակումը որքան կտևի, պատերազմական վիճակը որքան կտևի, մենք կարող ենք զարգանալ։ Եվ բանակը ոչ թե նորից ծառակաշ վագոն է մեր այս գնացքի մեջ, այլ լոկոմոտիվ պետք է դառնա։ Դրա համար ռազմաարդյունաբերական համալիրը պետք է զարգացվի, բանակը դառնա ոչ միայն սպառող, այլ նպաստող տնտեսության զարգացմանը, եւ ամենակարևորը ինքնաբավությունը Հայաստանում պետք է մեծացվի։ Մենք պետք է հասնենք նրան, որ ինքնաբավ լինենք հնարավորինս շատ ապրանքատեսակների հետ կապված։ Եվ այս հարցերով մենք խոսել ենք բոլորովի վերջերս երեքշաբթի անցած օր վարչապետի հետ։ Եվ եթե այս մտեցումները կդառնան ծրագիր, կդառնա իսկապես պետական ծրագիր, կառավարության ծրագիր, մենք պատրաստ ենք ամբողջությամբ համագործակցել, որտեղ սա մեր մտեցումներն են։ Ռամեցեք։ Բացառում եք կրկին կառավարությունը դարձա աշխատելով այդ եւ կառավարության կողմից ձեր պատասխանատվությունը ձեզ հետ աշխատելու պատասխանատվությունը ինչքան հասկանում եք դուք էլ ասում եք համակունան կողմնակից եք ասել ճանքեր պատրաստ եք դիմել եւ այլն այսինքն ինչպես եք պատրաստվում հնարավորինս տեսեք մենք հայտարարել ենք դեր նախընտրական փուլում որ անցյալից եթե մենք ինչ որ դաս ենք քաղել այդ դասերից մեկը եղել է այն որ մենք այլևս որևէ կոալիցիայի, որևէ համագործակցության մեջ չենք մտնի, որտեղ առանց մեզ կարող են որոշումներ կայացնել։ Սա պահպանելու ենք որպես սկզբունք։ Մենք տեսել ենք, որ երբ որ դա չենք պահպանում, մեր առաջ քաշած խնդիրները թերի են լուծվում, կիսապրատ են լուծվում։ Ստանձնում ես պատասխանատվություն, գին ես վճարում քո վարկանիշի հետ կապված, բայց քո ուզած չափով քո հետապնդած ծրագրերին համապատասխան լուծումների չես հասնում ամբողջությամբ այնպես ինչպես դու ես մտածում։ Դրա համար մենք այլևս չենք կազմում որևէ մի համագործակցության դաշինք լինի, կոալիցիա լինի, որտեղ առանց մեզ կարող են որոշումներ կայացվել։ Սա հստակ է։ Վերջին շուրջ 20 տարի չէ փոխվել Գյումրիի ներկայացուցիչը եւ նաեւ քաղաքական ոչինչներ հաստատեցին, եթե ես ենք անում այս թեմայով, որ տեղի ունեցել շատ կարևոր բան Լավ, ես սկսեմ պատասխանել, նախ առաջի անգամ ուզում եմ նշել, որ մի անգամ ընդմիշտ հստակ լապոլորի համար, որ Հրանտ Մարգարյանը որպես բյուրոյի վերջին 19-20 տարիներ ու ներկայացուցիչ, այո շատ ճիշտ է, քաղաքական ղեկավարության ներկայացուցիչն է բյուրոյի, մենք չունենք այդ սկզբունքը, որ միանցյան ղեկավարության շուրջ կավակվեն, հակառակային դպավորությունը, որ երբ Հրանտ Մարգարյանը իր վերջին ելույթում հայտարարեց Այո, բայց եթե թույլ տաք, որ պատասխանեմ, ուրեմն, եւ Հրանտ Մարգարյանի բարակային, ես ձեզ վստահեցնեմ, որ եթե Հրանտ Մարգարյանը իր թեկնածությունը բացառած չլար, ես ընդհանուր ժողովը գնդրել նաեւ զինք։ Ուզեմ մի քանի բան հստակացնել, հավանաբար շարերուն ծանոթ է, բայց եթե ոչ բոլորին, նշեմ, որ Հայաբարձական Տաշնակությունը միշտ գործած է հավաքական ռեգավարության սկզբունքով, իր բոլոր մարմինների մեջ, տեղական կոմիտեներ, գերմանական կոմիտեներ, Հայաստանի քաղաքական մարմին դեպիրո։ Անշուշտ որ անձնական խառնվածքի իմաստով գնան դպավորությունները ստեղծել, բայց իրականությունը սակայն կմնա, որ այդ որոշումները արդված են հավաքականորեն, զետեղված են ընդհանուր ժողովներու, ընդհանուր ռազմավարության ձիրեններս, չեր կարող շեղել ընդհանուր ժողովի որոշումները, որ բարդատիր է մեր բոլոր շարքային անդամներին, մարմիններին։ Եվ այդ ուղղությամբ նաև բիլիսեմ, որ Հրանտ Մարգարյանը գվայել է հարկանքը ոչ թե միայն իր բյուրոյի դայնուր կորձունության, անգիարա չեղած է Հայաստանի քաղաքում մամնի անդամ եղ եգավատ, Արցախի ազատամարդի մասնագից և Իրանի ու լիպանանի մեջ կաղաքացիական վերազմում ժամանակ հայ ժողովրդի
այդ համայնքներու հայության պաշտպան։ Ուրեմն այդ ուղղությամբ ես խորին, որ ոչ մեկ կասկած պետք չէ ունենալ, թե սա աշխատանք էր, որպեսզի ընկեր Հրանտը մնա հերու, այդպես չէ, ինքը համարեցավ իր տեխնոլոգիաները քաշելու մեջ, եւ այդ ուղղությամբ նաեւ որպեսզի գանխե ոչ մեկ դեսակի կասկած, այդ հայտարարությունը կատարեց ժողովի բացման խոսքի մեջ։ Ես նաեւ ուզեմ այստեղ շեշտել, որովհետեւ հաճկա թե որոնք են այն հիմնական դարբերությունը, որ գտեսնենք։ Նայեցեք, ինչ կվերապերի արդակին քաղաքականության, վերջին դարիներում մենք միշտ հայտարարել ենք, որ այն հասկացողությունը, որ մենք ունենք որպես հայտատ, որովհետև հայտարարի մեր այլազան գազմերը աշխատում են ոչ թե միայն գուսակցական ընկերներով, այլ նաև մեծաթիվ համագիրներով, այսօր ավելի քան 40 երկիներում մեջ հայտարարի գավիցներ ունենք, աշխարհում եք սփռված, որոնց շուրջ, որ ունին գորիզ անշուշտ, բայց այդ գորիզները երբեմն գազմված են նաև համագիրներով և ոչ միայն գուսակցականներով, և այնտեղ սահմանած ենք 4 գլխավոր գետերու մեջ. առաջին՝ հայրենիքի ամրապնդում և պաշտպանություն, այսինքն հայրենիք սերո գրասկանանք բնականաբար երկու պետականությունները, Հայաստանի վարգի, միջազգային վարգի բարձրացում, Արցախի բարակային ինքնորոշման իրավունքի, և եթե հնարավորություն կա դեղեր, ուղղակի անկախության ճանաչման պրոցեսի խնդիրն է, երկրորդը տասական օրակարգն է, եթե գուզեք, ցեղասպանության ճանաչման, և եթե նորություն եք ուզում, ես վերջին շրջանում միակ նորությունն այն է, որ հատուցման հատուկ տղտաձրար է պատրաստվում, և ուղղությամբ աշխարհանք է դարվում, որ անցյալին ավելի գետունացումը ցեղասպանության ճանաչման վրա էր, հիմա նաև գա շեշտ, և այդ ուղղությամբ կուսակցությունը ստեղծած, ինչպես գիտեք, 1.5 տարի առաջ հայ իրավական գետոն, որպես ուսումնասիրել նաև իրավական հիմքերը մեր բահանջատիրության, անհատական թե հավաքական, երրորդը հայաբատկան հողերու այլազան հայ համայնքներու իրավունքներու հացն է, որոնք գտնվին Հայաստան են դուրս, բայց պատմական Հայաստանի հողերու վրա, սա շատ կարևոր աշխատանք է, որում մեջ ունի մեծ դերակատարություն տաշնապություն, և չորրորդը, որ մեր երդասարտության և ոչ միայն երդասարտության, ընդհանրապես ժողովրդի, համասփյուռքյան ժողովրդի քաղաքականացումն է, որ նաև մեր ապրած դարբեր երկրներու մեջ մենք կարողանանք նաև դառնալ քաղաքական օրենք շատ ակտիվ ամեն տեսակի մակարդակներով, տաշնակցային, նահանգային, դեղական, օրենսդիր, կորձատիր, և այդ ուղղությամբ մեր երդասարությունը պատրաստվի նաև իր խոսքը լսելի դարձնել ոչ թե միայն հայկական շրջանակներում, այլ օտար շրջանակներու մոտ նաև։ Ասոնք են հիմնականը, ուրեմն իրականության մեջ էությունը չէ փոխված և չի կարող փոխվել։ Իսկ վերջին երբ որ ուզում եմ նշել, հավանաբար ծանոթ է ձեզի, որ վերջին դարիների բյուրոները, որ ընդրված են, որի մեջ ես պարտ ունեցած եմ գործելու, իրականության մեջ շարունակականություն են հանդիսացած, փոփոխություններ միշտ է եղած են, օրինակ անցյալ դարի շրջանի, անցյալ ժամանակաշրջանի, 4 տարի առաջ բյուրոյի չախչախիչ մեծամասնությունն է փոխվել, եթե հիշում եք, այսինքն հին բյուրոյից 3 ընկեր էր միացած, մնացած, իսկ մնացյալները բոլորները նոր էին ընդրված, իսկ ներգագազի մեջ գա մեծաթիվ շարունակականություն, բայց նաև գա որոշ փոփոխություններ, ներառյալ ներգաղթի փոփոխությունը։ Բայց որովհետև Հայաստանի մեջ ավելի աջած է այն մոդելը, թե գուսակցությունները պետք է ունենան միանցնյա ղեկավար, որովհետև երբեմն նույնիսկ գուսակցության անունը գնա չի հիշվիլ, բայց ղեկավարի անունն է բոլորի մտքին, այդ մոդելին մենք համացան չենք, այո, ներգաղթի չփոխվել է, բայց մարմինը ընդհանուր ժողովի որոշումներով առաջնորդվելով կհանդիսանա շարունակականություն։ Այսինքն պարզ խոսքով ես, որպեսզի ավելի ակնհայտ լինի, մենք չպիտի որևէ կերպ մեկնաբանենք Հրանտ Մարգարյանի չլինելը որպես բյուրոյի վարած քաղաքականության մերժում։ Այդպիսի բան գոյություն չունի։ Նախ ոչ բանաձևերի մեջ այդպիսի բան կգտնեք ընդհանուր ժողովի, ոչ էլ նրանում, որ 11 հոգի է եղել նախորդ բյուրոն, որից 9-ը չեն փոխվել։ Այսինքն շատ հստակ է, որ սա այդ գնահատականի հարցը չի։ Այո, կատարել է Հրանտը քայլ, որը շատ ակնհայտ ավելի դարձրեց այն, որ այս կուսակցությունը անձի շուրջ ձևավորված կուսակցություն չի։ Այս կուսակցությունը ունի մարմին, որը ղեկավարում է կոլեգիալ կերպով դաշնակցությունը, և մի անձի լինել չլինելը որևէ բան չի կարող փոխել կուսակցության ընդհանուր ուղեգծի և մոտեցումների մեջ։ քաղաքականության առումով ինչպես նաև ազգայինից շեղվելու առումով ընդհանուր
Տեսեք, Հրանտ Մարգարյանը իր ելույթով արտահայտել է այն, ինչ որ մենք ամբողջ նախընտրական ընթացքում հրապարակի վրա ասել ենք։ Մենք շատ հստակ ասել ենք, ինչու ենք մտել այս ընտրություններին, ասել ենք, որ մտել ենք որպես ընդդիմություն, ձևակերպել ենք հստակ, թե մեր ընդդիմադիր կեցվածքը ինչի վրա է հենված, թե արտաքին, թե ներքին հարցերի մասով, ես չեմ ուզում դրանք նորից կրկնել, բայց գլխավոր վտանգը, որը մենք արձանագրել ենք, դա այն է, որի մասին բազմիցս խոսել ենք, որ անցյալի դասերը, 90-ականների դասերը մեզ բերում են այն եզրակացության, որ կա շատ մեծ վտանգ, որ նույն սխալը կրկնենք։ Դրա համար միշտ, երբ որ ես առիթ եմ ունեցել, ասել եմ, սա ինձ դեժավյու է հիշես։ Ես 88 թվականից այս պրոցեսների մեջ եմ։ Եվ անհանգստությունը շատ հստակ է, որ այս նորը չլինի լավ մոռացված հնի կրկնություն։ Այսինքն, մենք չպտի բերենք նրան, որ հին մենաշնորը փոխարինվի նոր մենաշնորով։ Սրա մասին ենք խոսել։ Այսօր ասել ենք էլի նոր մենաշնորի հետ խնդիրը կապված շատ հստակ են, որ մենք հինգը խնդիր էինք դրել, որով պետք է ընդհանար մեր համագործակցությունը Նիկոլ Փաշինյանի հետ և հետագայում դրանով էլ պայմանավորվելու է։ Եվ այդ խնդիրներից մեկը, գլխավոր հարցերից մեկը ներքինի հետ կապված, դա այն էր, որ մենք պետք է ամրապնդենք խորհրդարանական համակարգը և այն խնդիրը լուծենք, որը կապված էր իրենց նաև արտահայտությամբ սուպեր վարչապետական համակարգի հետ։ Սուպեր վարչապետականից հրաժարվում էսօր մենք չենք տեսնում։ Այսօր, որ բերել են փոփոխությունները նախարարների, նախարարությունների 12-ը սարքել, շատ ուզում էինք և ակնկալում էինք, որ այդտեղ պետք է տեսնենք ներքին գործերի նախարարության ամրագրում, որտեղ ոստիկանություն, մյուս բոլոր հարցերը, որոնք որ ուղղակի վերահսկողության տակ պետք է փոխանցվեն ազգային ժողովին, դա պետք է կատարվեր։ Եվ սրա մասին վաղուց խոսել ենք, այդ պայմանավորվածություններն էլ կար։ Եվ մեր հարցերը հետ առում են, իսկապես խորքային են։ Եվ մենք ակնկալում ենք, որ այս նոր իրավիճակում, երբ որ արդեն պատասխանատվությունը ամբողջական մեկ քաղաքական ուժին է պատկանում, այս հարցերին պետք է շատ ուշադիր հետամուտ լինեն։ Եվ մենք դեռ ունենք հույս, որ իսկապես, այո, եւ իսկապես ունենք այդ հույսը, որ երկիրը, ինչպես ես ասացի, կզարգանա չզիջելով, այսինքն իր սեփական ռեսուրսի վրա կենտրոնանալով զարգանա այնպես, թե զիջի մեր շահերը դրսում և ունեցած մեր ձեռքբերումները, և եթե դրա վրա կառուցվի, որը մենք առայժմ չենք տեսնում, կգա ծրագիր կտեսնենք, կկատարվեն քայլեր կտեսնենք, բայց հույս ունենք, որ կգնա այդ ուղղությամբ, առայժմ այդ հույսը կա, և եթե այդ քայլերը կատարվեն, մենք որևէ խնդիր չունենք համագործակցելու։ Համախմբենք, եթե լինի հակառակ ծրագիրը, այսինքն պիտի զիջենք, որ զարգանանք, եթե այդպիսի վիճակ եղավ, կհամախմբենք, դա արել ենք Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, դա արել ենք Սերժ Սարգսյանի ժամանակ, ոչի շարժում ինչ էր, հենց էդ էր, մեկը զիջում էր Արցախի ճակատում, մյուսը փորձում էր հայ-թուրքական հարաբերություններում զիջել, եթե հիմա նոր իշխանությունները նման զիջումների չպիտի գնան, և ռեսուրսը մեր մեջ ամրացնելու ուղղությամբ տանեն իրենց քաղաքականությունը, մենք ամբողջությամբ կսատարենք այդ իշխանությունը։ Բարձրանում դուք Հասկանում եմ, ուրիշ մոտիվներով եւ քաղաքական շեշտադրումներով ունեցած։ Ձեր կարծիքը այս ամենի մասին։
Լսեք, մենք նախ ֆիլմերով չի որ պետք տեղեկանանք ինչա կատարվել մարտի 1-ին։ Մենք մարտի 1-ին եղել ենք, տեսել ենք ինչա կատարվել, երևույթը գնահատել ենք շատ հստակ։ Մենք ոչ թե պաշտպանել ենք Ռոբերտ Քոչարյանին որպես անձ, մենք պաշտպանել ենք արդարադատությունը։ Եվ մենք այդտեղ խնդիր ենք տեսնում։ Այն ձևով, որ մեղադրանքը ներկայացվել է Ռոբերտ Քոչարյանի դեմ, եւ հիմա արդեն մյուսները են ընդգրկում այդ պրոցեսի մեջ, մայր գործի մեջ, այսպես ասած։ Սա մեզ մեր մոտ առաջացնում է մեծ մտահոգություններ մեր երկրում արդարադատության իրականացման մասով։ Արդարադատությունը չպետք է ընտրովի լինի։ Արդարադատությունը չպետք է տատապավորություն, որ հաշվեհարդար կամ վենդետայի նպատակ է հետապնդում։ Արդարադատությունը առաջի հերթին պետք է վերաբերվի նրան, որ բացահայտվեն 10 զոհերի մեղավորները, որի մասին մենք խոսել ենք։ Այս ձևով, երբ որ դրվում է մեղադրանքը, փորձ է արվում այդ խնդիրը երկրորդական դարձնել։ Հասկանում եք ինչա կատարվում, դրվում է մեծ մեղադրանք, որը ինքը դեռ պետք է ապացուցվի, հետո գտնենք ով է մեղավոր։ Այսինքն մեծ ձևակերպում ենք տվել համարական կարգի տապալում, որը դեռ պետք է ապացուցվի, եղել է թե ոչ։ Եվ հետո գտնենք ով է տապալել այդ համարադրական կարգը։ Երբ որ կար շատ ակնհայտ փաստ, հանցագործություն կատարված, 10 զոհեր կային, այդ 10 զոհերի մեղավորներին գտնեին։ Եվ երբ որ այդպես գտնեն, կարգինը շատ ավելի լայն կբացվի։ Եվ ովքեր որ առնչված են այդ զոհերի հետ կապված, որևէ կերպ նպաստել են, ինչ-որ ձևով հնարավորություն մտնոլորտ են ստեղծել, որ այդ զոհերը առաջանան, նրանք էլ պետք է ընդգրկվեն և իրենց ցուցմունքներով բացահայտմանը նպաստեն այդ գործի։ Եվ այդպես չի, որ պետք է ասել, այս մի մասը մեղավոր է, այն մի մասը ոչ։ Մեր խորին համոզմամբ երկու կողմում էլ կան մեղավորներ։ Եվ այդ երկու կողմերի մեջ քաղաքական դրդապատճառներն ակնհայտ են, որտեղ մինչև հիմա, էլի նորից այս գործը քաղաքական ենթատեքստով էր ներկայացվում, չէ՞։ Եվ մենք ամեն ինչ արեցինք, որպեսզի Հայաստանում հստակություն մտնի, եւ այն ժամանակ, երբ որ դատվում էին մարտի 1-ի գործով 7 հոգու դատը կար, չէ՞, այդ ժամանակ մենք էինք, որ առաջի քայլերը կատարեցինք, որ այն հոդվածը, որի տակ ամեն ինչ մտնում էր, տարանջատեցինք, հստակեցրեցինք մեղադրանքը, եւ որի պատճառով էլ այդ ամնիստիան եղավ, հետո ազատվեցին այդ մարդիկ իրենց պատիժը կրելուց, եւ սա հլ ոչ ոք չի հիշում։ Դաշնակցությունը այն ժամանակ էլ շատ հստակ հատուկ կարծիք ներկայացրեց, երբ որ հանձնաժողով էր ստեղծված։ Մենք ասեցինք, մենք բավարարված չենք այս հանձնաժողովի աշխատանքներով, որովհետև ի վերջո չբացահայտվեց, չհստակեցվեց, ովքեր են մեղավոր այս 10 զոհերի վարձով։ Եվ սա դեռ մնում է, այսպես ասած, եթե ապացուցվեց, որ ես մեծ կասկածանք ունեմ, ոչ միայն կասկածանք, այլ մենք հայտարարությամբ էլ ասել ենք, որ սա մեզ սխալ տեղ է տանելու, համայնական կարգի տապալման մեղադրանքի հետ կապված, նորից մոռացվելու է, թե իրականում կոնկրետ ով է կրակել, այդ կրակողը ումից է հրահանգ ստացել, այս ամեն ինչը չի քննվում այսօր։ Եվ ուրեմն այդ 10 զոհերի հարազատներին պետք չի մոլորության մեջ պահել, թե իբր այսպիսով մենք բացահայտում ենք, թե իրականում ովքեր են կանգնած 10 զոհերի հետևում։ Զոհերի ասելով չի, դատավարություն կա, իրավական գործընթաց կա, եթե դրանք մենք չկարողանանք հիմքերի վրա դրած տանել, ի վերջո մենք դատական մի հատ համակարգ ունենք, որի վերին ատյանը մարդու իրավունքների եվրոպական դատարանն է, չէ՞։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը արդեն բաներ է կայացնում այս գործի հետ կապված, որոնք իսկապես մտահոգող են, կապված նույն Սամվել Մայրապետյանի և մյուսների հետ։ Այսինքն սա մի ընթացք է սկսելու, որ Հայաստանը, չգիտեմ, դրանից օգտվելու է, թե մեր հեղինակությունը ավելի է տուժելու որպես իրավական պետություն։ Ամեն դեպքում կարծես որ ամեն դեպքում
Տեսեք, մեզ ստիպում է անհանգստանալ այն հանգամանքը, որ Ադրբեջանը շատ օպտիմիստական հայտարարություններ է կատարում առայն, որ 2019 թվականին շատ մոտիկ են համաձայնություն կնքմանը։ Այսինքն մենք գիտենք, չէ, Ադրբեջանին ինչ պետք է բավարարի, որ իրանք գնան համաձայնության։ Մեր համար շատ հստակ է եղել այն կարմիր գիծը, որը մինչև հիմա մենք այսպես բոլոր իշխանությունների հետ, երբ որ ունեցել ենք որևէ հարաբերություն, փորձել ենք այդ իշխանությունների ձեռքով այդ կարմիր գիծը քաշել։ Եվ վերջի հայտարարությունը, որը եղել է իշխանությունների մոտ, այն էր, որ չի կարող լինել որևէ զիջում Հայաստանի կամ Արցախի կողմից, քանի Ադրբեջանը չի ճանաչել ըստ էության Ղարաբաղի անկախությունը։ Ձևակերպել են ինքնորոշման իրավունքի իրացում եւ այլը, բայց անկախությունը։ Եթե անկախությունը այսօր Ադրբեջանը չի պատրաստվում ճանաչել, բայց խոսվում է ինչ որ համաձայնության հնարավորության մասին, այն էլ շատ մոտ են տեսակետները, ըստեղ ուրիշ բան չի մնում մտածել, քան այն, որ կամ զիջում ենք այն տեսակետից, այն պլատֆորմից, այն հանձնարարությունից, որը Ղարաբաղի ժողովուրդ է արձանագրել 175 հոդվածով, որի մասին անդադ խոսում ենք, կամ ուրեմն պատերազմական վիճակ պետք է լինի, ուրիշ տարբերակ չկա, որովհետև այս պատերազմը ավարտելու երկու ձև կա, կամ Ադրբեջանը համոզվում է, որ եթե պատերազմը սկսեց, ոչ թե 20% կկորցնի, այլ ավելի շատ, եվ դրա համար չի հարցակվի, որտեղ վստահ չի, որ այդ պատերազմում կհաղթի, եւ սա եղել հիմնական զսպողը, կամ մենք հանձնվում ենք, որպեսզի պատերազմն ավարտվի, ուրիշ ճանապարհ չկա։ Եվ հիմա մենք ասում ենք, որ եթե ուզում ենք արժանապատիվ այս իրավիճակից ելնենք, պետք է ցույց տանք Ադրբեջանին, որ եթե ինքը նոր պատերազմ սկսի, այդ պատերազմը իօքուտ իրեն չի ավարտելու։ Հայությունը, ամբողջ հայությունը, Արցախ, Հայաստան, Սփյուռք, այդ ռազմաքաղաքական դաշինքի պաշտպանն է լինելու։ Եվ մենք այդպիսի նախաձեռնություն առաջիկայում սկսելու ենք։ Մենք չեմ ուզում հիմա առաջ գնալ, բայց սրանք միայն խոսքեր չեն լինելու։ Մենք փորձելու ենք այս գաղափարի շուրջ համախմբել ողջ հայությանը։ Եվ սա դառնա շատ հստակ ազդակ բոլորին, թե իշխանությունների հարցը չի, իշխանությունները որևէ իշխանություն իրավունք չունի անձնական նախաձեռնությամբ փորձել լուծել Ղարաբաղի հարցը։ Ղարաբաղի հարցը ժողովուրդը արդեն լուծել է, եւ Արցախի ժողովուրդը շատ հստակ ասել է, թե ինչպես է պատկերացնում այդ հարցի լուծումը։ Ցանկացած իշխանության պարտքն է, հանձնարարությունն է, որ կկատարի այդ կամքը, ուրիշ բան չկա։ Իսկ այդ կամքը կատարելու համար պետք է մենք ստեղծենք համապատասխան պայմաններ, որ Ադրբեջանն էլ հասկանա, որ այդ կամքը անքննելի է, անվիճարկելի է, անսակարկելի է։ Ինչպես։ Գիտեք, ես կարծում եմ դա իհարկե ճիշտ կլինի։ Մենք խոսել ենք դրա մասին Արցախի Հանրապետության նախագահի հետ, խոսել ենք վարչապետի հետ, պարզապես պայմանավորվել ենք, որ միասին թայմինգի հետ կապված, ճանապարհային քարտեզի հետ կապված նախնական համաձայնություններ ունենալուց հետո այս գործընթացը նախաձեռնենք։ Դրա համար այս փուլում ես կարծում եմ ճիշտ չի լինի, որ մենք ավելի մանրամասների մեջ մտնենք։ Ես հուսով եմ, որ այդ գործը կկատարենք համախորուրդ։ Ես հուսով եմ, որ այդ գործը կկատարենք իրար հետ համաձայնեցրած, որ չխանգարի մեկը մյուսին։ Անձամբ իմ հարաբերությունները։ Հա։ Ես նորից եմ ասում, մենք պարոն Փաշինյանի հետ որևէ խոչընդոտ ու պրոբլեմ չենք տեսնում մեր առջև դրված կարևորագույն ազգային պետական խնդիրները լուծելու առումով։ Մենք հարաբերվելու ենք, լինի Փաշինյանը թե որևէ մեկը, ըստ մեր ունեցած գաղափարախաղաղական սկզբունքների։ Եվ այդ առումով այսօր ես չեմ տեսնում, որ այդ դաշտը չկա։ Այդ դաշտը կա, ընդհակառակը մեր հանդիպումները դա են ցույց տալիս։ Պարոն Փաշինյանի հետ մենք խոսում ենք շատ կառուցողական մթնոլորտում, հասկանալի ենք դարձնում միմյանց տեսակետները,
Եվ այդ առումով իսկապես ես լավատեսորեն եմ տրամադրված մեր հետագա համագործակցությանը, որտեղ ի վերջո ինչ էլ լինի, գիտեք, այսօր Հայաստանի գլխավոր առաջի դեմքը, որ վարում է թե արտաքին, թե ներքին քաղաքականությունը, Հայաստանի Հանրապետության վարչապետն է խորհրդանական համակարգով. Եվ սխալ կլինի, եթե չասեմ, սա կլինի ապազգային և հակապետական այն մոտեցումը, որ դու ուզենաս օր առաջ ձախողվի այդ իշխանությունը, քանի որ դու իշխանության մեջ չես, որպեսզի քո տեսակետները ավելի հեշտ առաջ գնան։ Մենք այդ տրամաբանությամբ չենք ընդունում, ինչքան վատ է, այդքան լավ։ Մենք ուզում ենք լինի լավ և վստահ ենք, որ այդ ժամանակ բոլորի համար էլ լավ կլինի, դաշնակցության համար էլ լավ կլինի։ Եվ այս տրամաբանությամբ ենք մենք պատրաստ, և այս նոր բյուրոն էլ, նոր ձևավորված բյուրոն էլ, իսկապես իր հանձնարարությունը այդ առումով տեսնում է, իր պատրաստակամությունը հայտնել է այն ծրագրերի շուրջ համագործակցել, որը մեր կարծիքով այսօր ակտուալ է մեր երկրի և պետության համար։ Եվ այդ փոխմբռնում է առայժմ, մինչև հիմա, մենք պարոն Փաշինյանի հետ ունեցել ենք, և հուսով եմ, սա ավելի կխորանա։ Ես նաև ավելցնեմ այստեղ, որ սա մեկ ընդհանուր շարունակականություն է։ Այսինքն վստահ եմ, որ նկատել եք, որ վերջին դարիներին մենք այդ ճողոթային շարժումից հետո մի քանի առիթներով անգախ Հայաստանի մեջ քաղաքական մթնոլորտից և ընդրական այդ զարգացումներում, որոնք բոլորը դրյակ են, մենք շարունակական անդիպում ենք ունեցել թե Հայաստանի մեջ և թե դուրս։ Ես անձամբ Վաշինգտոնի մեջ, երբ Արմեն Գարոյի առցան ներբացվում, այնտեղ նշել եմ, որ այս կառավարության այդ նոր ռեժիմի հաջողությունը բոլորիս հաջողությունն է, և ցախողությունը բոլորիս ցախողությունն է։ Իմ խոսքի մեջ կա այդ, և կարող եք ստուգել Վաշինգտոնի մեջ ծված անգեզատ հանդիպումները դեր ունեցած են Փարիզի մեջ, հանդիպումները դեր ունեցած են Լիբանանի մեր գերմանական կոմիտեի հետ, հանդիպումները դեր ունեցած են Նյու Յորքի մեջ մեր ամերիկյան երկու մարմիններու հետ, երկու գերմանական կոմիտեներու հետ, և մենք նաև այլազան հանդիպումներ ունեցած ենք նախարարներու, թեսպաններու և այլ մագաղթակով։ Եվ միշտ կրկնած ենք հետևյալը. Մենք ողջունում ենք այս փոփոխությունները Հայաստանի մեջ, մանավանդ ինչ կվերապերի ժողովրդավարության ամրապնդման, գաշարակերության թեմ պայքարի և հուսամ նաև մոնոպոլիների վերացման իմաստով։ Ուր որ կան որոշ մտահոգություններ, որոնց համար պետք է միասին աշխատենք, որ փարադենք, և իմ մոտեցումը միշտ այդ է եղած, անոնքալ ընդհանրապես հետևյալ գլուխներու դակ կարելի ամփոփել, առաջին Արցախյան հիմնահաց, որ անտեղունիկ մտահոգություններ արտենցինք, բացատրեցինք, և նաև մենք ավելի զգուշենք, որովհետև այլազան օրար բերությունները, հասած դերակցությունները մտահոգիչ են։ Մտահոգիչ են այն իմաստով, որ ծայրահեղ լավատեսությունը ինքնին արդեն հորետեսության գարաշնորթ է մեզ, որովհետև կնշանակե, թե ընդհանուր այսպես մեկ մեղսակցություն գոյություն ունի արդակին ուժերու կողմէ, որպեսզի լուծում բարդացվի։ Հիմա որքանով գահաճողի կամ ոչ, այդ մեզանից է գախված, մեր բոլորից է գախված, մեր ժողովրդից է գախված, մեր իշխանության հետ համագործակցությունից է գախված, որ Արցախը մնա ամուր և Արցախը մնա անզիջող այն բոլոր հարցերի մեջ, որ բնականաբար առաջնահերթություններ են և նպատակներ են հայկական կողմի։ Երկրորդ մտահոգությունը մենք փոխանցել ենք արդեն մի քանի մանրակրկիտ, այս դաշնակցությունը բազմաշերտ նկատելու սև ու ջերմագի քաղաքականության հարցը իրապես մտահոգում է մեզ։ Որովհետև այդ կնշանակե, թե հատուկ, հիմա եթե միան ընդրական պայքարի ընթացքին արդարդված որոշ ծայրահեղություններ ենք, այն ժամանակ կգնգալենք պարոն վարչապետից, որ իր շրջապատին էլ փոխանցել այդ ընդհանուր հասկացողությունը, որ սա վնասակար երևույթ է, ես ձեզի դարացիորեն և աներկպայորեն հաստատում եմ, որ դաշնակցության մեջ բաժանում գոյություն չունի, և այս հարցի մասին արդահայտելը, թե ներսինները վատ են, թսինները լավ են, ոչ մի լավ դեղ է դարելում ես։ Ուրեմն այդ ուղղությամբ ես կուզեմ ասել, որ դաշնակցությունը միշտ կողմնակից եղած է համախմբելու և ոչ թե բաժանարար գիծերը ստեղծելու։ Եվ երրորդ անշուշտ ազգային քաղաքապարախոսության էության մասին է հարցը, որ դաշնակցության սահմանումն իսկ է, այսինքն մեկ ժողովուրդը լալու քաղաքապարը, այսօր բարեփախտը կարողացած ենք պահել այդ հակառակ ամեն տեսակի դժվարին պայմաններով սպիրկի մեջ, և հատկապես չէ խախտի։ Պետք չէ խախտի նաև այն հասկացողությունը, որ այդ մեկ ժողովուրդը լալու հասկացողությունը չարքիլ է, որ թուն ունենաս քաղաքապարական որոշ դարագարձություններ, մեկ ունի մի քիչ ավելի ցախտի որոշում, դաշնակցությունը ժողովրդավար, բայց նաև ընկերվարական ուղղությամբ հաղող ուսակցություն է բնականաբար, և այդ գակմը հարցելու մեջ ժողովրդի ցածր միջին խավերու
իրավունքներով պաշտպանություն, տնտեսական զարգացման մոդելցումները եւ այլն կարող են մի քիչ տարբեր լինել, բայց սա համար պետք է խոսակցություն եւ սա համար պետք է կոզակցություն։ Եվ այդ ուղղությամբ մենք ասել ենք վարչապետի հետ հանդիպման ժամանակ, որ մենք պատրաստ ենք այդ կոզակցության, մինչեւ այն ժամանակ, որ այս որոշ մտահոգությունները փառադին եւ այսպես շարունակապես բաժանալ քիզելու քաղաքականությունը, եթե ոչ իդ գոմե, բայց կոնե շրջապատի գոմե վերածվի։ Ու դեպի դուրս գնալ դեպի սեղանի մեջ։